ողջույն, սիրելի ջրհոսներ։ Ուզում ձեզ ներկայացնել հուլիս ամսվա կանխատեսումը 2021 թվականի եւ ասեմ ինչ եմ սկսում ձեր նշանից, ավելի շուտ ջրհոս եւ ձկներ տանդեմից, որովհետեւ դուք ապահովել եք ամենաշատ դիտումները, որը ինձ իհարկե հաճելիորեն զարմացրեց, եւ ինչն էր հետաքրքիր, որ գրեթե 3-4 անգամ շատ էին մյուս նշանների հարաբերությամբ։ Այսպիսի հետաքրքիր բան, ու մտածում եմ, թե ինչ եմ ասել ջրհոսներին ու ձկներին, որ այդքան շատ դիտումներ կան, հետո իրանք ինձ կասեն։ Ինչևէ, հուլիս ամիս մտնում ենք արևի խավարման միջով, այս անգամ էլ, որտեղ հունիսի 10-ին, երբ տեղի ունեցավ արևի խավարումը, այն ավարտվում է մեծ հաշվով հուլիսի 10-ին, այնպես որ մենք այդպես այդ ժամանակահատվածում ենք մտնում, բնականաբար մարող լուսինը, ես արդեն ասել եմ, դա ամբողջ տարվա կտրվածքով, եւ ասեմ, որ հիմնականում այստեղ սիրո թեման է ձեր նշանի, սա եւս ինձ կարելի ասել ստիպեց, որպեսզի հենց ձեր տանդեմից սկսեմ, սիրո թեման է ձեզ համար, ակտուալ երեխաների թեման եւ ձեր բիզնեսի թեման, եւ ասեմ նաեւ ավելացնեմ, որ կա եւս մի լավ ասպեկտացիա Յուպիտերը, որտեղ ինքը լավ մոլորակ ինքը շատացնում է, եւ ինքը ամսի 28-ին հուլիսի կմտնի ձեր նշան, բնականաբար այստեղ ձեր հնարավորությունները էլ ավելի կմեծանան, որտեղ միջև տարվա վերջ կարելի ասել ինքը կմնա դեռևս ձեր նշանում, ու դուք այդ հնարավորությունից պիտի օգտվես, իսկ ձկներն էլ բնականաբար միջև 28-ը հուլիսի պիտի օգտվեն իրենց ընձեռված հնարավորություններից, որտեղ դեռևս ձկան նշանում կլինի։ Եվ իհարկե այստեղ ոչ միայն ձեր հնարավորությունները կմեծանան, այլ նաև ձեր վարկանիշը կբարձրանա, այնպես որ ուշադիր եղեք եւ աշխատեք այդ ուղությամբ։ Եվ քանի որ ձեզ մոտ սիրո թեման է, այսպես կարելի ասել, ես ձեզ չեմ խանգարի մինչև ամսի 10-ը, երբ արևը եւ լուսինը կմիանան, տեղի կունենան նորալուսինը 10-ին աշճանում, ժամը 5:16:33, եւ ասեմ այստեղ ձեզ, որ այստեղ կարծես թե հիմք է դրվում ընտանիքի թեմային, այդ խոսակցությունները կլինեն, որովհետեւ այդ ամենին օգնության է գալիս նաեւ այն ուրեմն ասպեկտացիան, մենք ունենք կին և տղամարդ հարաբերություն, սիրո թեման կլինի, որտեղ իրանք ոչ միայն գտնում են պարտների տանը, այլ նաև գտնվում են սիրո նշանում, այնպես որ սիրո խոսակցություն կլինի, դուք միգուցե սիրող սրտերը միանան, և նրանք, ովքեր ամուսնացած չեն, կստանան հավանաբար կամ կանեն ուրեմն ամուսնության առաջարկ, իսկ նրանք, ովքեր ամուսնացած են, երեխայի թեմա կլինի կամ ընդհանրապես իրենց սիրո թեման կլինի գերիշխող։ Այսպիսի շատ լավ ասպեկտացիա կա, եւ ամբողջը ձեր, ասեմ, որ էներգիան այդպես ողողված է սիրով, շատ հետաքրքիր է։ 12-ին մենք ունենք հետեւյալ ասպեկտացիան, արդեն այստեղ երբ Վեներան եւ Մարսը միանում են, այստեղ ուզում եմ լուսնի մասին ևս ասել, որտեվ լուսինը դա ընտանիքի թեման է, և ինքը բնականաբար կմտնի 7-րդուն, այդ կարտես 2 հոգի կխոսեն հենց ընտանիքի մասին, կարող են խոսել իրենց երեխաների ապագայի մասին կամ երեխա ունենալու մասին, այսպես բոլոր դեպքերում ընտանիքի թեման կդառնա գերիշխող, սիրելի ջրհոսներ։ Եվ 12-ը առանձնանում է նրանով նաև, որ Մերկուրին է մտնում խեցգետնի նշան, բնականաբար եթե դուք առանձնանում եք, Մերկուրին պիտի գա ձեզ օգնելու, որպեսզի դուք ձեր մտքերը, ձեզ կազմունքները կարողանաք արտահայտեք այդ թեմայով։ 13-ին ևս շատ լավ ասպեկտացիա, սպիտակ լուսինը կմտնի այծեղ ջուրի նշան, ես դա ասեմ, որ ինքը ձեզ կնախապատրաստի, որպեսզի դուք հետագայում այդ ձեր գեղեցիկ պլանները կարողանաք իրականացնել, այնպես որ օգտվեք այս հազվագյուտ, կարելի ասել, ձեզ ընձեռված հնարավորությունից լավ։ Այնուհետև 18-ին Սև լուսինը կմտնի երկվորյակի նշան, այստեղ տեսնում եք ձեր սիրո թեմանը, և ինքը մտնում է, որպեսզի դուք ավելի որոշակիություն մտցնեք ձեր ուրեմն պլաններում կամ մտքերում, ինչպես կուզեք, այնպես որ անպայման ինչ-որ գործողություններ կլինեն։ 22-ին
22-ին եւս շատ հետաքրքիր ասպեկտացիա ունենք Վեներան, այսինքն դուք ձեր սիրո խոստովանությունը կանեք, այդ ռոմանտիզմը կանցնի եւ իրան փոխանելու կգան ֆինանսները, որովհետեւ այստեղ Վեներան մտնում է Կույսին նշանություն, բնականաբար այնտեղ աշխատում է ֆինանսական կողմը եւ դուք կմտածեք այդ ամենը իրականացնել բնականաբար ֆինանսների միջոցով։ Եվ այս այդ նույն ժամանակ արևը կմտնի առուցի նշան, բնականաբար ինքը իր նշանում է եւ այնտեղ ինքը այդ թեման էլ ավելի կակտիվացնի եւ սերեսպես շատ շատ կլինի։ Եվ հաջորդ ասպեկտացիան 24-ին հուլիսի տեղի կունենա լիալուսինը ձեր նշանում սիրելի ջրհոսներ երկու աստիճանում ժամը 6:36 րոպե 50 վայրկյան եւ բնականաբար այստեղ դուք արդեն կորոշեք ինչ եք անելու, կնշանակեք ձեր ամուսնության օրը, կպատրաստվեք եւ այլն, մի խոսքով արդեն լիալուսինը ձեզ պարզ կդարձնի, թե ինչպիսին են ձեր հետագա անելիքները եւ իհարկե վերջում պարզապես ձեզ որպես նախազգուշացում ասեմ, որ 28, 29, 30 եւ 31 եւս ներառյալ այստեղ կարող են, երբ Յուպիտերը մտնի ձեր նշան, այդ մուտքը գիտեք ինչ ինքը հակադրվում է Մարսին, դա կարող է բերել կոնֆլիկտի, դա կարող է բերել ինչ-որ գործողությունների, որը ձեր գգցի ձեր վարկանիշը, ուստի ես ձեզ խորհուրդ կտայ, որ մնայիք ձեռն պա, ոչինչ չձեռնարկեք եւ այն ամենեն գեղեցիկ այն հեքիաթը, որ ստեղծել եք, փորձեք դա չկորցնել, այլ պահպանել, իսկ դա կարող եք, երբ որ դուք ոչ մի քայլ չանեք, չգնաք կոնֆլիկտի, գիտակցեք եւ հեռու մնաք այդ ամենից։ 4 օր շատ ժամանակահատված չի դա, կարողացեք այդ 4 օրը պահպանել, հետո արդեն արեք ինչ ուզում եք։ Ահա այսքանը, սիրելի ջրոսներ, շատ լավ կանխատեսում էր ձեզ համար, ես շատ ուրախ եմ, կհանդիպենք հաջորդ ամիս, լավ մնացեք։ Շարունակելով հուլիս ամսվա 2021 թվականի կանխատեսումները, ես ուզում եմ այժմ անդրադառնալ ձկներին և տեսնենք, թե ինչ են նախապատրաստել մոլորակները հուլիս ամսվա համար։ Սիրելի ձկներ, նախ հուլիս ամիս մենք կմտնենք, ինչպես որ ասել էի, այս տարվա համար մարող լուսնով և իհարկե մենք հունիսի 10-ից մինչև հուլիսի 10-ը գտնվում ենք արևի խավարման այդ ժամանակահատվածում, ուստի ստացվում է, որ հուլիս ամիսն էլ մենք մտնում ենք արևի խավարման միջով, սակայն ասեմ, որ սա լավ խավարում է եւ ձեր դեպքում հիմնականում վերաբերում է այստեղ, գիտեք, տան թեմային, տան հայրենիքի թեմային, ինչպես նաեւ երեխայի թեման կարող է լինել, ոմանք միգուցե նոր բնակարան գնեն, ոմանք որոշեն, որ պիտի գնան արտերկիր, այնտեղ փորձեն բնակարան ունենալ, ոմանք ամառանոց, ոմանք ամուսնություն, նոր ընտանիք կկազմեն, էլի միգուցե ոմանք այլ երկրում այդպես կամուսնանան, այսպիսի տարբեր սցենարներ կարող են լինել ձկների մոտ, չնայած որ ասեմ, դա տեղի ունենում, գիտեք, ձեր սև լուսինը մտնում է 18-ին հուլիսի կմտնի, այսքան ձեր նշանի համար սև լուսինը ձերը չի, մտնում է երկորյակի նշան, ինքը այնտեղ դեռևս 9 ամիս կմնա, ու մինչև գարուն 2022 թվականը, և այստեղ միանշանակ ձեր անձնական կյանքում կլինեն փոփոխություններ, ասի ոմանք կմեկնեն, ոմանք էլ այդ 9 ամսվա ընթացքում կարող է լինել ամուսնություն, տարբեր թեմաներ կարող են լինել կապված ձեր անձնական կարտայի հետ։ Հիմա հաջորդ կարևոր բանը, որ ուզում էի ասել, նախ Յուպիտերը մինչև 28 հուլիսի կմնա ձեր նշանում, ուստի պետք է օգտվեք այդ հնարավորությունից, եթե ինչ-որ կարևոր հարցեր կան, հատկապես ձեր վարկանիշի հետ կապված, կարող եք վստահ զբաղվել, և իհարկե հաջորդ ուրեմն կարևոր ասպեկտացիան, այսպիսի մի բան, Մարսը եւ Վեներան գտնվում են առուցի նշանում, իհարկե իրանք արդեն մտել են, մենք իհարկե խոսում ենք հուլիս ամսվա մասին, որ իրենք արդեն այդտեղ են գտնվում, եւ ասեմ, որ
նրանք ովքեր ունեն առողջական խնդիրներ, մասը բնականաբար հատկապես սրտի հարցով կարող է խնդիրներ առաջացնել, որտեղ ձգնելնելով էմոցիոնալ, այստեղ կարծես թե ամբողջ այդ ամբողջ ծանոթությունը կնե սրտի վրա, որտեղ շատ խոն են ամեն ինչ տանում, դրա համար խնայեք ձեր սիրտը։ Ես ձեզ խորհուրդ կտամ, որ դուք զբաղվեք սպորտով, ձեր ֆիզիկական ծանրաբեռնվածությունը մեծացնեք, եթե իհարկե խնդիր չունեք սրտի և դա ձեզ հնարավորություն է տալիս, ուստի որպեսզի ուրիշ այլ հարցեր չլինեն, զբաղվեք սպորտով, գնացեք լող ավազան, որպեսզի ասացի սրտի խնդիրներ հանկարծ չլինեն, դու կարողանաք այդ էներգիան ուրիշ տեղ տանել, ասենք կոնկրետ իմ դեպքում ես ավելի շատ մեծացրել եմ իմ ֆիզիկական զբաղվածությունը, որպեսզի խուսափեմ ինքս ինչ որ այլ առողջական խնդիրներից, որտեղ մարսը բոլոր դեպքում դա վիրահատություն է, նույնիսկ ոմանց մոտ դա կարող է տանել դրան այդպիսի լուծում տալ, բայց կարող եք չանհանգստանալ, որտեղ հիմա լավ արևի խավարում ելնելու, ինչ էլ որ անեք, ինչ բուժում էլ ընդունեք, դա կլինի, դա կստանալ լավ արդյունք, ամեն ինչ բարեհաջող կավարտվի, այնպես որ կարող եք չանհանգստանալ, և իհարկե ես կարծում եմ մարսին կարծես թե Վեներան հակակշռում է բոլոր դեպքերում, կարծես թե ինքը մեղմացնում է, բոլոր դեպքերում այդ էներգիայի զգացողությունը կա, երբ իրանք միասին են, այդ միասին էլ կարծես թե իրանք անցնում են, ինքը մեղմացնում է և կարող է նույնիսկ այդպիսի շատ մեծ խնդիրներ էլ չտանել, այսինքն այնտեղ եթե սերը շատացնում եք, ամեն ինչ մեղմ, ամեն ինչ սիրով, ոչ թե ատելության, ուրեմն խնդիրներ չեք ունենա, չնայած ձկները շատ բարի են ու իրենց մոտ սերն է գերակշռում, որտեղ Վեներան իրենց մոտ էքզալտացիայում է, այնպես որ էլ ավելի շատացրեք ձեր սերը, սիրելի ձկներ։ Մյուս տեսանկյունից այստեղ կարող է հանդիպում լինել այնտեղ, որտեղ որ աշխատում եք, այստեղ կարելի լինել շատ ռոմանտիկ գեղեցիկ հանդիպումներ, միգուցե դա լինի նաև ճակատագրական հանդիպում, և նույնիսկ եթե գնաք, ասենք, ինչ-որ սպորտ դահլիճներում պարապելու, այնտեղ կարող է շատ հետաքրքիր հանդիպում լինի, կամ նրանք, ովքեր այդտեղ են աշխատում, նույնիսկ այդ դեպքում ևս ուշադիր եղեք, կարող են հանդիպումներ լինել բավականին գեղեցիկ, այնպես որ օգտվեք այդ հնարավորությունից։ Եվ հիմա սկսեմ, ես սա մի քիչ ձեզ համար շատ, այսպես ավելի շատ ասեցի սիրելի ձկներ, բայց ուրեմն ոչինչ, իհարկե անցնենք առաջ և ձեզ ասեմ, որ ամսի 10-ին նախ այդպես հիշեցնեմ, որ 5-6-ին այդտեղ կա ոչ լավ ասպեկտացիա մարսի հետ, այն որ զգուշացնում է սրտի հետ կապված, այ հենց դա է, կարող է շատ հանկարծակի լինի, որովհետև այսպես տեմպես սիրտը ինքը, գիտեք, իր հենց ինքը շատ այդ ուրանը իր այդ հանկարծակիությունը ապահովում է, միանգամից է լինում, այսինքն սիրտը ինքը տենց աստիճանաբար, կարծես թե չի լինում միանգամից, հա, այդպես ինքս հիմա միանգամից կարճ կոնկրետ, և այսպես փաստորեն այդպես 4-5-6-7 եղեք ուշադիր, 10-ին տեղի կունենա, հուլիսի 10-ին տեղի կունենա Նորա Լուսինը 19 աստիճանում, ժամը առավոտյան 5:16:33 վարկյան, և գիտեք այստեղ այդ միասնությունը արևի և լուսնի տեղի կունենա խեցգետնի նշանում, և կարծես թե երեխայի և ընտանիքի թեման այստեղ միաձուլվում են, և ինչ-որ մի նոր սկիզբ է դրվում, հա, այդ թեմաների, այդ շրջանակում դրվում է լրիվ մի նոր սկիզբ, շատ կարևոր է ուշադրություն դարձրեք, և հենց այդ օրը տեսնում եք, մենք ունենք նորից Մարս և Վեներան միանում են, իսկ 12-ին արդեն այդ միասնությանը ընկերակցում է Լուսինը, ունի շատ լավ ասպեկտացիա այդ միությունը, և կարծում եմ հետաքրքիր այն հանդիպումները, որ կլինեն, խոսակցությունները, դա ձեզ շատ հոգի հարազատ կլինի, նույնիսկ եթե դա վերաբերի ձեր առողջությանը, ամեն դեպքում այդ պատասխանը ևս ձեզ կգոհացնի,
այսենց լավ բաներ կան, որովհետև 12-ին էլ Մերկուրին մտնում է խեց գետնի նշան, այստեղ եւս սիրո երեխայի թեման է, ասացի ընտանիքի այդպես միաձուլված, կարծես թե ինչ որ չորոշում կասնե կամ խոսակցություններ կլինեն այդ թեմայով, 13-ին Սպիտակ լուսինը կմտնի այդ ջուրի նշան, այստեղ ես կարծում եմ, որ դուք կարող եք ձեր ընկերներից, գաղափարակիցներից ինչ-որ մի լավ բան ստանալ, ինչ-որ լավ խորհուրդ կամ ինչ-որ հետաքրքիր մարդկանց հանդիպել, որը շատ լավ կլինի ձեզ համար։ Բոլոր դեպքերում դա ձեզ համար մի միայն օգտակար կլինի և մի գուցե ինչ-որ նախապատրաստում եք այն թեման, որտեղ շատ շուտով ձեզ մոտ էլ երևի թե օգոստոսին և Վեներան մասը միասին կմտնեն պարտնյորի տուն, այստեղ ինքը այդ հարցում ձեզ կօգնի։ Միգուցե ձեր գաղափարակիցների շրջապատում էլ հենց գտնեք, ասենք վաղուց միասին աշխատում եք, չէիք նկատում կամ մի խոսքով կամ ինչ-որ նոր միջավայրում եք հայտնվում և այնտեղ գտնում եք ձեր երկրորդ կեսին, այսպիսի հետաքրքիր սցենարներ կարող են խաղարկվել։ 18-ին Սև լուսինն է մտնում երկվորյակի նշան, ես ասացի այստեղ ինքը արդեն կմնա մինչև գարուն 2022 թվականը և այստեղ լավ փոփոխություններ կլինեն միանշանակ, բոլոր դեպքերում կավելանա այն ինչ որ ունեք, կավելանա կամ տանը ինչ որ միանց կավելանա կամ ուսնանան կամ կահույք կավելանա կամ ինչ որ նոր բնակարան և այլն, այսենց հետաքրքիր բաներ։ Այնուհետև 22-ին Վեներան կմտնի կույսի նշան, ճիշտ է, դա իրեն համար այդքան էլ լավ նշան չի, որտեղ կույսը իր տենց հարցադրումներով շատ այդպես հոգնացնում է Վեներային, իսկ բացի 7-րդ տունը դա բնականաբար իր տունն է և ինքը այնտեղ շատ լավ է զգում, այնպես որ գիտեք Վեներան մտնում է, այնուհետև Մարսը կմտնի ամսվա վերջին, կմիանա այդպես անհանգստացած և ձեզ մոտ կարծում եմ կլինեն միանշանակ, կարծես թե այն ձեր աշխատավայրում, եթե ասենք կամ սպորտ դահլիճում խոսքի օրինակ հանդիպել եք, դա արդեն ավելի կոնկրետ և ավելի լուրջ դաշտ կտեղափոխվի ձեր հարաբերությունները։ Եվ այդ ժամանակ արևն էլ կմտնի առուծի նշան, տեսնում եք առուծը սիրո թեման է և այստեղ կկարգավորի նրանք, ովքեր ասեցի առողջական խնդիրներ ունեն, որտեվ արևը երբ մտնում է ամեն ինչ կարգավորում է և իհարկե Մարսն էլ կլեքի, այնպես որ կարող եք չանհանգստանալ։ 24-ին տեղի կունենա Լիա լուսինը երկու աստիճանում և ժամը, դա կլինի ժամը 6:36 րոպե 50 վայրկյան առավոտյան, բնականաբար դա ուրեմն լուսնի կգտնվի ջրհոսի նշանում, համապատասխանաբար արևն էլ արևի առուծի նշանում իր նշանում է և գիտեք ձեզ համար արդեն պարզ կլինի ձեր հետագա անելիքները, շատ հնարավոր է, որ այստեղ արևն է մտնում սիրո թեման, առուծի նշան սիրո թեման է և Մարսը և Վեներան է մտնում 7-րդ տուն, այստեղ նաև ամուսնության կարծես թե թեմա է այդպես ակտուալ դառնում կամ ռոմանտիկ հանդիպումներ, այսպեսի բան։ Գիտեք, այս ժամանակաշրջանը և այդպես մարդիկ ավելի շատ ուզում են հանգստանալ և սովորաբար արևն էլ երբ մտնում է առուծի նշան, ինքը կարծես թե տրամադրում է, ուզում են հանգստանալ, ուզում են ավելի շատ լինի սերը, հա, ռոմանտիկ հանդիպումները լինեն շատ և կարծում եմ, որ այսպիսի հետաքրքիր այդ ամեն ինչը ձեզ կապահովեն։ Սակայն ամսի վերջին, երբ Մարսը այստեղ մտնում է կույսին նշան, իսկ Յուպիտերն էլ 28-ին կմտնի ջրհոսին նշան, և այստեղ երբ իրանք մտնում են, գիտեք լինում է, ոչ իրանք հակադրվում են մեկ-մեկու և ես խորհուրդ կտայի, որ զերծ մնալ կոնֆլիկտից, որովհետև գիտեք Մարսը սովորաբար երբ մի նշանից մտնում է մեկ նշան, հատկապես առուծի նշանից, երբ կրակեր չէ, ինքը պիտի մտնի հողին, ինքը թույլ է, ու կարծես թե այստեղ ինչ-որ բախում է լինում ներքին, որ ինքը չի ուզում մտնի հողի նշան, և Յուպիտերն էլ հակադրվում է
հակապես որ դուրս է գալիս ձեր նշանից սիրելի ձկներ, այնպես որ ուշադիր եղեք այդ 4 օրը փորձեք 28-29, 30-31, որովհետև հետո մարսն էլ ոչ լավ ասպեկտացիան ու սև լուսնին, այսինքն տան ընտանիքում խոսափեք ինչ-որ խոսակցություններից կամ կոնֆլիկտից, սովորական այդպես ընտանեկան, եթե կամ անձնական թեմայով, այսպիսի բաներ, այնպես որ թողեք այդ մի քանի օր անցնի և հետո արդեն ամեն ինչ կկարգավորվի, այդտեղ առանձնապես մեծ խնդիր չկա։ Այսքանը սիրելի ձկներ, ձեզ ցանկանում եմ բարձր տրամադրություն և իհարկե զբաղվեք սպորտով, գնացեք լողավազան և ամեն ինչ շատ լավ կլինի։ Կհանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք։